Նախընտրական քարոզարշավի շրջանակներում ապրիլի 30-ին Վանաձորի հայքի հրապարակում վանաձորցի ընտրողների հետ հանդիպումը այս անգամ Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ էր։ Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին աղուհացով դիմավորեցին։ Կուսակցության նախագահն իր ելույթում ներկայացրեց Բարգավաճ Հայաստան կառուցելու ճանապարհին իրենց անելիքները, կուսակցության ծրագրային դրույթները, հզոր պետություն, զարգացող տնտեսություն, առողջ ընտանիք։ Այս խնդիրների իրագործումը իրականություն կդարձնի նաև Բարգավաճ Հայաստան ունենալու Բարգավաճ Հայաստան կուսակցության նպատակը։ Գագիկ Ծառուկյանն իր և կուսակցության առաջիկա ծրագրերի մասին խոսելիս նշեց, որ մեր երկրում խնդիրները շատ են, բայց առաջնային տեղում աշխատատեղեր ստեղծելու խնդիրն է։ Ժողովրդի վիճակը ծանր է, ծանր է տնտեսական, ֆինանսական ճգնաժամից հետո, որ ավելի է ծանրացել։ Այսօր անհրաժեշտ է փոփոխություն, փոփոխություն հարկային դաշտում, արտոնություն օժանդակում մարդկանց, որ մարդիկ կարողանան իրենց գոնե նվազագույնը ընտանիքի առօրյան բավարարել, որ մարդը տուն մտնելուց չամաչի, գլուխը չկախի, տղամարդը ընտանիքի ենասյունն է, որը տուն մտնելով, նայելով երեխա երեսին, կնոջ երեսին, ծնողին, գլուխը չկախի, չիմանա ինչ անի, կամ գլուխ առնի գնա դուրս աշխատելու, փող վաստակի, որ ընտանիք ուղարկի, կամ պետք է պայման ունենալություն լինի, որ նա կարողանա իր երկրում աշխատի իր ընտանիքը պահին։ Ամենակարևորը հիմնական մարդիկ, ովքեր որ օրենք են կրում, ովքեր որ ժողովրդի համար պատասխանատվություն են կրում, նրանք պետք է այս ժողովրդի կյանքով ապրեն, ժողովրդը պետք է շփվեն, նրանց խնդիրները, հոգսերը պետք է իմանան։ Իսկ աշխատող մարդուն պետք է աշխատելու հնարավորություն տալ, արժանապատվորեն աշխատելու և վաստակելու հնարավորություն, շարունակեց Գագիկ Ծառուկյանը։ Աշխատող մարդին ոչ մեկ իրավունքի խանգարի, աշխատող մարդին ով խանգարեց պետության դժնամինը, այլ հակառակը, աշխատող մարդին պետք է արտոնություն ու հնարավորություն տա, ով բարիք է ստեղծում իր ընտանիքին, իր երկրի համար։ Այսօր այդ բոլորը մենք գիտենք, որտեղ մենք շփվում ենք ժողովրդի, տեսնում ենք, մենք պաշտոնյայի երեխա չենք, տղա չենք, որ պաշտոնյայի ընտանիքից ենք, սովորական ընտանիքից ենք եղել, պետական պաշտոնը չենք ունեցել։ Ամենակարևորը ժողովրդին հարաժեշտ է ուշացում, ժողովրդի խնդիրները լուծել, ոչ ժողովրդը զգա իր մասին մտածող կա, իր հոգսը հոգացող կա, որ այո, տես ես ամիս ես կարգավորվեց, մեր իրավիճակը հասկացան, դեթևացեցին հարկերը, որտեղ մենք չենք կարողանում մեր երեխաներին պահել, արտոնություն տվեցին, որտեղ մեր իրավիճակը պատկերացնում են, դոշարակարում, որ եթե այսօր ծառայել է պետության համար, աշխատել է, իր պարտքը կատարել, այսօր իր խորհրդայնությունը արժանապատի պետք է հասկացնի։ Ծառայող, աշխատող, քաղաքացի, արվեստ, մշակույթ, դոշակառու, ամեն մեկ այդ ոլորտներով տեսնեմ, որ իրենց համար դուր է բացված, դուր է բացված, որ իրենք կարողանան իրենց երկինը չլքեն, գործազրկությունը, աղքատությունը, այսօր իրոք գործազրկությունը, արտագաղթը, դա այսօր լուրջ սպառնալիք է մեր երկի առաջ, սպառնալիք է, որտեղ մարդիկ չկարողանալով ապրել, լքում են, գնալով դուրս, կարողանան գումար վաստակեն, իրենց երեխային կերակրեն, ծնողին պահել, իրենց պարտքերը փակելու համար են գնում, իսկ եթե պայմաններ եղավ, ուրեմն պայման մարդիկ հետ կվերադառնան, իրենց ընտանիքի կողքին կլնեն, կարողանան իրենց ծնողներին կերակրել, պահել և երջանիկ ապրել։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը վանաձորցի ընտրողներին հավաստիացրեց, որ ինքը ձայն չի խնդրում մանդատ կամ իշխանություն ունենալու համար, ինքը գնում է խորհրդարան բարիք գործելու, իր կուսակիցների հետ Բարգավաճ Հայաստան կառուցելու։ Ես միշտ ինչ որ ասել եմ, ինչ ասել եմ շատ արել եմ, մարդ պետք է միշտ իր չափի մեջ լինի, ինչ եմ կարա անի, պետք է քիչ ասի, մարդու տրամադրությունը, որ հավատ ես ներշնչում, ուրեմն պետք է դա ես, ավել լավ է քիչ ասա, շատ արա։ Նայն է Մաթևոսյան, Նարեկ Մարուկյան, Միքի Ռուստաընկերություն։